աստված օգնական ըլլա Ցեզար երկու եղբայրներուն ալ ժամանակին երկու շատ աղքատ եղբայրներ գային երկար գմտածեն թե ինչ ունեն որ իրենց տունը պահեն վերջապես կվճրեն որ մեծ եղբայրը երթա հարուստի մքով ծառայե ամսական ստանա դուն գրգե հաջորդ օրը առավոտ կանուխ ավակ եղբայրը ճամփա գելա կործ գտնալու համար երկար թափառել է յետք գտեսնա մեծ տունը կմտածե այս մարդիկ հարուստ պետք է ըլլան ծառայի պետք ունենան ծարի կանաչ տերևը տերևը կանաչը ծարի տերևը տերևը Բարի լույս աղա արդը հնձելու ժամանակ է աշխատող ծերքի պետք ունիս այո դղաս ներս է գուր Գաշխատիս այս մեկ պայմանովը մինչև գգուի կանչելը պիտի ինձի ծառայես եթե դու պարգանաս ինձի 1000 մանետ պիտի տաս եթե ես պարգանամ ես քեզի պիտի տամ համաձայն ես ես որ 1000 մանետ չունիմ որտեղ են տամ ոք չէ փոխարենը ինձի 10 տարի ծրի գծարայես ավակ եղբայրը գմտածե ինչ կուզեն թողնեն ես չեմ պարգանար Իսկ եթե իրենք պարգանան, իրենք ալ տողդուժեն։ Համաձայն եմ, աղա, որ համաձայն ես, գնա, կոմին մեջը անգողին պատրաստ է քեզ համար։ Հեյ, արտընցիր, արդը հնձելու ժամանակն է։ Գնա, քանի լույսը հնձե։ Երբ որ գմուտնա դուն գուկաս, շատ լավ աղա։ Ձառան գերտա թաշտ ու մինչև արևի մայր մտնալը գհնձե։ Ինչու դուն գուկաս, արևը մայր մտավ եսալ եկա։ Ոչ, այդպես չէ, ես քեզի իսի քանի լույս է պիտի հնձես, արևը մայր մտավ, բայց դես նրա եղբայր լուսինը դուրս եկավ, սա ինչ պակաս լույս ունի։ Ադ ինչպես կլա, աղա, հը, արդեն պարգացար? Ոչ, չեմ պարգացած, մի այն ըսի, որ հոգնած եմ, քիչ մհանգստանամ ու նորեն երթամ հնձեմ։ Ձառան մինչև լուսինը մայր մտնալը կհնձե, բայց լուսինը մայր մտնալուն պես արեկա կգծակի, ու ձառան շնջած պար արդին մեջ վարգինա։ Աս թեմբելը ինչու բարգած է։ Թեմբելը սիր, հարամը լակու արդը, կու հացը, կու դված ամսականը, թուն ալ հետը։ Հը, արդեն բարգացար։ Այո, բարգացա, մեր պայմանը պայման է, քանի որ բարգացար, 10 տարի ինձի ծրի պիտի ծառայես։ Ծառան գմնա գրագի մեջ, 1000 մանետ չունի որտա, 10 տարի ալ այս տեսակ մարդու ծառայելը անգարելի բան է։ Գվորոշեն, որ ծառան 1000 մանետի բարդակիր մտա հարուստին։ Ծառան ստիպված բարդակիրը կուտա և կադարկ ձերկերով գվերատարնա տուն։ Աս ինչու եթե գար։ Ավակ եղբայրը կպատմե իր գլխուն եկածը։ Բան չկա, թունդունը գեցիր, հիմա ես երթամ։ Բարի լույս աղա, արդը հնձելու ժամանակ է, աշխատող ծերքի պետք ունիս, այո դղաս ներս է գուր։